Երբ նայեցինք Վահագն Խաչատուրյանի դեմքին խոսելուց, մտածեցինք, հեսա չոք է չոք կգնա Ալիևի մոտ։ Լավ է գոնե նստած էր խոսում, չոք է չոք չգնաց։ Այս պարագայում, երբ դեռ Արցախյան գոյության պայքարի ժամանակ բոլոր արցախահայությանը դարձրեցին վտարանդի, ունե զրկեցին, ավիրեցին մեր մշակույթը, մենք դարձանք եւ բռնազավթված, պահանջատերը մենք ենք, ոչ թե թշնամին։ Ներողություն իրենք պետք է խնդրեին, ոչ թե մենք։ Հասնելով ժողովրդին այս վիճակի մեջ եւ մեր ազգային արժանապատվության հաշվին վարել այնպիսի կզած քաղաքականություն, դա չի բխում հայ ժողովրդի շահերից։ Փաշինյանը ասում է, որ դրանք Ադրբեջանի տարածքներ են եւ վերադարձել են։ Լավ, ես ձեզ մի լուսանկար ցույց տամ, թույլ տվեք։ Ասում է թոք էր, որից ազատվել է։ Ուրեմն ձեր թույլտվությամբ մեկ լուսանկար ցույց տամ։ Ինչ լուսանկար է այստեղ։ Սարդարապատի հուշահամալիրը, որտեղ գլուխ է խոնարհում եւ հարգանքի տուրք մատուցում Հեյդար Ալիևը։ Իրենք ընդունել են, չէ՞, որ մենք Սարդարապատում ունեցել ենք բարոյական պահանջ։ Իրենք ընդունել են, չէ՞, որ մենք ունեցել ենք, պարոն Ալիև, տես քո հայրը ոնց է հարգանքի տուրք մատուցել եւ գլուխ խոնարհել Սարդարապատի հուշահամալիրում։ Տես, բռնազավթածը մենք էինք, պահանջատերը մենք ենք, ոչ թե դուք։ Այսօրվա իշխանությունը իրենց թրքահպատակ քաղաքականությամբ միայն հարված են հասցնելու հայ ժողովրդի ինքնասիրությանն ու արժանապատվությանը։ Այրուն չենք ուզում, բայց ազգային արժանապատվության հաշվին էլ խաղաղություն չենք մուրալու։ Մենք դեռ տոնելու ենք Սարդարապատներ, եռատոններ, քառատոններ։ Թող այսօրվա իշխանությունը լսի, որ իրենց վարած քաղաքականությունը չի բխում հայ ժողովրդի շահերից։ Ոչ էլ մեր ազգային արժանապատվության հաշվին երբևիցե խաղաղություն մուրացեք։ Մենք չենք տվել ձեզ այդ մանդատը։ Շնորհակալություն։ Ասում են, ներողություն, ասում են, եթե համաձայն չէ ժողովուրդը, հեղափոխություն կանել, դուրս եկեք հեղափոխություն անեք։ Այո, իսկ ինչ են անում մեկ խոսացողին։ Ինչ են անում մեկ մարդը մի արտահայտություն է անում, մարդը մի բան տանում, բանտարկում են։ Ու այնպիսի ճնշումներ, որ մարդը բանտարկվելուց հետո 10 օր հետո հայտնվում է սայլակների վրա։ Հեղափոխություն, հա նա ասում էր հենց ժողովուրդը պահանջի, ես հլու հնազանդ կգնդակահարեն, թող գնդակահարեն մեզ։ Մենք այդպեսի բան չենք պահանջում, մենք ասում ենք արժանապատիվ քաղաքականություն վարի։ Եթե դու ստացել ես այդ մանդատը ժողովրդի շահերից, դու գնա պահանջի։ Մեկ անգամ դու գերիների համար խոսացիր, մեկ անգամ սպասում ես իրեն ողորմածությանը, երկու գերի հանձնի թե չէ, այն էլ ինչ գնով։ Այ այսքան հանդիպումներ ես ունենում, մեկ անգամ գերիների մասին խոսեցիր, ինչի մասին ենք մենք հիմա խոսում։ Գնում եմ միայն տեսնի ինչ չորրորդ կարգի ցորեն ես ստանում, ուրախանում ես, ադրբեջանական բենզին ես բերում, ուրախանում ես։ Հետո խոսում ես թալան հետ բերելուց ու լափից։ Ինչի այսօրվա դրությամբ խաղաղություն, բենզին էիր ուզում բերեիր, Պարսկաստանը 100 անգամ էժան ձեզ բենզին էր տալի, բերեիր։ Չէ, պետք է թշնամու պահանջները կատարվեր։ Այսօրվա դրությամբ մեր իշխանությունները միայն ու միայն հարված են հասցնելու մեր ազգային արժանապատվությանը։